Ռոբերտ Քոչարյանին մեղադրում եք, ասում եք գույք բարքի դիմաց տվել է, որի համար ես էլ եմ մեղադրում, ասում եմ խի ես տվել, ձև չկար չտայր, տոկոսով տայր, ասել դուք աշխատել եք, մեզ տոկոս տվեք, ինչպես Տրամպի ուղին 26%-ի մեզ 74-ը ձեզ Ամերիկա։ Սենց մեղադրանք ես էլ եմ հնչեցնում։ Բայց գալիս է մի պահ, ասում եք մի րոպե, ում ա տվել, գերտերության, ինչ ա ասել, ասել ա քո անվտանգությունը իմ ձեռն է, ապահովելու եմ, խաբել ա, այո խաբել ա։ Ռոբերտ Քոչարյանը կարա կանգնի գերտերության ղեկավարին ասի դու սուտասան ես, դու խաբեբայ ես, չի կարա ասի։ Նույնը Նիկոլ Փաշինյանը չի կարող, ինքը Պուտինին ասի դու խաբեբայ ես, դու սրիկա ես։ Չի կարող ասի ախպեր, որովհետև գլխից Eurasma կյանքից ձեր չքաշե, բայց այս դեպքում ոչ թե իր կյանքից, այլ Հայաստանի Հանրապետության կյանքից։ Այսինքն Ռոբերտ Քոչարյանն էլ է դեր լռում, Նիկոլ Փաշինյանն էլ, Լևոն Տեր-Պետրոսյանը, Սերժ Սարգսյանը։ Իրանք լռում են, չեն ուզում բացահայտեն, որ իսկապես Ռուսաստանը հա վերցրել է, բայց մեզ խաբել է, գցել է։ Ճիշտ չելնեմ, էդի հնչեցնել է։ Եվ ստե մի ուրիշ բան կա։ Երբ որ դուք մեղադրում եք, ասում եք ինքը մարտի 1-ի գնով խոսքի իշխանություն պահել կյանքի խորտակելով։ Ժորժա, միգուցե հենց էդ էլ դրացել Կրեմլի կողմից, որ դու պետք է իշխանությունը պահես չտաս ոչ մեկին, այն մարդիկ էլ դրել են հայ կյանք էլ խլել, իշխանությունը պահել։ Սա ես չեմ արդարացնում։ Ես կլնեմ հանցագործ, եթե հանցագործին արդարացնեմ։ Ես մեկնաբանում եմ, թե ինչպիսի մեծ հարցեր կա, որ մենք այդ մեծ հարցերին կողքով անց ենք գնում։ Մենք կողքով անց ենք գնում, ասում ենք, հա, Առնախումա Քոչարյանը գլխակեր է, մարդասպան է, այո, իր իշխանության օրոք մարդասպանություններ ա եղել, քաղաքական անձինք են սպանվել։ Ինքը դիվանագիտական սխալներ ա թույլ տվել։ Ես համաձայն եմ, ես չեմ կարող Ռոբերտ Քոչարյանին պաշտպանեմ, բայց ես պարտավոր եմ մեկնաբանել մի բան։ Երբ որ այսօր Նիկոլ Փաշինյանը Արցախի հարցը փակում է եւ ներկայացնում, որ դա միայն ու միայն այդ ճանապարհով կարանք Հայաստանը զարգացնենք, Հայաստանի պետականությունը պաշտպանենք, ասում եմ մենք չենք կորցրել, մենք շահել ենք, ասում եմ մենք Արցախը մերի չի եղել, չենք կորցրել, բայց Արցախ իսկապես չկա, չի հայ չի ապրում դե։ Բայց ինքը ասում է ու ժողովրդի մի մեծ հատվածը բավարարվում է, մխիթարվում է Եվ սենց հանդարտվում է, երբ որ Փաշինյանն ասում է մենք չենք կորցրել շահել ենք, այսօր մենք պետություն ունենք, այսօր մենք անկախություն ունենք, ժողովուրդը ծափ է տալիս։ Բայց ինչու ծափ չի տա Ռոբերտ Քոչարյանի աջակից, երբ որ չի ասում, բայց մտածեք այդպես է ասում, 10 հոգի սպանել են մարտի 8-ին։ Պարլամենտում սենց դեպք է եղել, այս ամեն ինչի գնով ես ուզում էի պետականությունը պաշտպանեի, ու տեսեք պաշտպանել եմ։ Ես 2008 թվին գնացել եմ, բայց պետականությունս պաշտպանված էր, Արցախն էլ կա։ Տեսնում եք, որ լիքը հարցեր կա, որ երբ որ ձեզ թվում է, թե դուք կարաք Ռոբերտ Քոչարյանին տուպիկ գցեք, մտածեք Ռոբերտ Քոչարյանն էլ կարող է Նիկոլին տուպիկ գցի, որտեղ Նիկոլն էլ դեռ չապացուցեց Հայաստանը լիարժեք անկախացավ, Հայաստանը լիարժեք ուժեղացավ, Հայաստանը գնաց Եվրոպա, Հայաստանը հզորացավ, այս Ժորժ ջան, Նիկոլը դեռ խոստումներ է տալիս։ Մենք խոստումների մակարդակի, երթումների մակարդակի, չգիտեմ, մեղադրանքների մակարդակի վիճակում ենք գտնվում։ Նիկոլ Փաշինյանը դեռ վարում է քաղաքականություն, դեռ այսօրվա վարչապետն է գտնվելով արձակուրդում, եւ ինքը ունի, եթե ընտրվի 5 տարի ժամանակ իր խոստումները կատարի։ Բայց ով կարա իր տեղը երթումուտի, որ ինքը իր խոստումները կատարելու է։ Իսկ ինքը չի կարա երթումուտի։ Դու կարաք երթումուտեք Փաշինյանի տեղ, ասեք ժողովուրդ Փաշինյան թող ընտրվի 5 տարին էլ ինքը լինի։ Համ հանցագործներն են պատժվելու, համ Եվրոպայի դռներն է մեր առաջ բացվելու։ Չեք կարա խոստակ, չեք կարա երթվեք, որտեղ ինքը չի խոս տալիս, այ խոստալը, դա վերջում կարա սուտ դուրս գա, ոչ մեկը չեք կարա իր ուպրիկատ անեք, որտեղ ինքը ֆռալու ասե, լավ չեք հասկացել, այնտեղ ես սենց եմ ասել, դե վերջակետի փոխարեն ստորակետ էի դրել, կամ ստորակետի փոխարեն վերջակետ, ու իրան սիրող հարգող մարդը, իրան երկրպագող մարդը, այսպես ասած, ասելով հա, էլի լավ չենք երևի լսել, ճիշտ է ասել։ Այս ասածներս ես հիմնավորում եմ Բարես բուն իմաստով, ում կհետաքրքրի, բացում եք անասնաֆերմա գիրքը եւ բացահայտում եք այս իմ ասածների խորությունը, որ Նիկոլ Փաշինյանը կարա ստի եւ իր սուտը ինքը տենց էլ անցկացնի։ Ռոբերտ Քոչարյանը կարա ասի մի բան, բայց անի մի ուրիշ բան։ Ռոբերտ Քոչարյանը կարա իր տարիների ժամանակ կատարված հանցագործությունները այսօր ունեն սիրուն, ասի Ռոբերտ Քոչարյանը երկրպագուն, ասի հա էլի Ռոբերտ Քոչարյանը իր ժամանակ ոչ մի վատ բան չի եղել։ Հյուսիսային Պողոտան տեսել եք ոնց է սարքել, բայց թե Հյուսիսային Պողոտան Ինչքան ընդ կյանքեր խորտակվեց, ինչքան ընտանիքներ դժբախտացան, հելան երկրից գնացին, այսինքն իրավունքները ոտնահարվեց, այսինքն զորբայությամբ, ուժի միջոցով այդ ամեն ինչ եղավ, եւ հետագայում թե ինչպես այդ բնակարանները վաճառվեց պարտադրաբար դատավորների, դատախազների վրա, այսպիսի խոսակցություններ էլ կա, որ պարտադրվել է, որ այսիշ դատավոր 3 կվարտիր է պետք է առնես, դատավորն ասել է, բայց ինձ մի հատ է հերիք, հա, ասել է երևի չես ուզում աշխատես, հա։ Ստիպված պետք է կոռուպցիա անի դատավորը, որպեսզի 3 կվարտիրը կարենա առնի։
Այսպիսի պատմություններ են պատմում, որը հավանականություն տեսնում են, բայց ապացույցներ չունեն։ Այնպես որ Նիկոլ Փաշինյանը չի կարասես կի ապացույցի, որ Ռոբերտ Քոչարյանը հանցագործա, Սերժ Սարգսյանը հանցագործա, որովհետև ինչքան գիտեմ վլաստի իր ձեռնա, իմ ձեռը չի։ Եթե ինքը խոսքատվել ինքը պետք է իրաց դատի։ 8 տարին մեծ է 5 տարուց։ Եթե 8 տարում ինքը չի դատել, դեմը 5 տարի է, չէ՞ ընդհանրեք որ ընտրվի։ 5 տարում ո՞նց է դատելու։ Բա 8-ը մեծ չի 5-ից, մաթեմատիկական հաշվարկ։ Ինչու 8 տարում չի կարացել դատել, 5 տարում է դատելու։ Հələ ավելին ասեմ, ավելի է դժվարանալու, որովհետև վաղեմության ժամկետ գոյություն ունի։ Ինչքան ուշացնեն իրանց դատերը, այնքան իրանց ձերբակալությունները անհնար է դառնալու։